Շանթերության երեսին դինամիկացում Տիկին Անդրեասյան աշխարհական իրավիճակով պայմանավորված տեսնում ենք, որ Հայաստանը ժամանում ընտանիքներ մասնավորապես Ռուսաստանից աշխատանքների թվի ավելացում նկատվում է այս առումով, նաև մազերի ներմասնագետների հարցը այս տարի ինչպես է դիտվում, ավելացել են մասնագետները, և վերջին շրջանում բավական տեղ ունեցող պետական սերտերի համատեքստում վերջին քննարկվում է ինչպիսի քաղաքացի, ինչպիսի պատասխանատվության զգացում և ինչպիսի արժեքային համակարգ է ձևավորվում մեր կրթությունը։ Նաև վարչապետը կառավարության հնգամյա ծրագիրը ներկայացնելիս ասաց, որ կրթությունը ռազմավարություն է, և այս համատեքստում ինչ է ապելու դպրոցում, այն ինքը ոնց է դիտվելու, որ հետագայում բանակում կապվի, այսպես ասած, ողբերգական դեպքերը և ինչ բացողում են ունեցել այս։ Շնորհակալ եմ, կարևոր հարցադրումներ էին, նախ ինչ վերաբերում է հանրակրթության համակարգում ընդգրկվածների ցուցանիշներին, պետք է հիշեցնեմ, որ այդ գործընթացը դեռևս ընթանում է և մեր ծնողները մինչև սեպտեմբերի 5-ը իրենց դիմումները տալու հնարավորություն ունեն, խոսքը հատկապես վերաբերում է առաջին դասարանցիների ընդունելությանը և 10-րդ դասարանցիների ընդունելությանը, սա նշանակում է, որ սեպտեմբերի առաջին օրերին մենք կունենանք վերջնական պատկերը, նախորդ ուսումնական տարի մեր դպրոցներում սովորել է 424,939 սովորող, պետք է ասեմ, որ մենք տեսնում ենք, որ սովորողների թվի դրական դինամիկա ունենք վերջին տարիներին և այս տարի կարծում ենք, որ էլի մոտավորապես նմանատիպ թվերի մասին պիտի խոսենք, ինչ վերաբերում է արտերկրից վերադարձող տարբեր ընտանիքներին և նրանց երեխաների կրթությանը, դա պատշաճ կազմակերպվում է, հանրակրթության ոլորտը ունի համապատասխան կարգավորումները, եթե խոսքը վերաբերում է ոչ հայալեզու կրթությանը, որը հստակ սահմանված է, թե որ դեպքերում է հնարավոր, ապա պետք է ասեմ, որ այս պահի դրությամբ ռուսերենով ուսուցման դասարաններում մենք ունենք 5427 երեխայի ընդունելություն, այս գործընթացը նույնպես առաջիկա օրերին կամփոփվի և մենք նկատում ենք որոշակի ակտիվություն, հատկապես Երևան քաղաքում և նաև որոշակի իրավիճակային որոշումներ ենք կայացրել, որպեսզի երեխաների կրթության իրավունքը ապահովենք, եթե տվյալ վարչական շրջանում ռուսերենով ուսուցման հնարավորությունները լիցենզիոն տեղերը սպառված են, ապա երեխաների ընդունելության հնարավորություն տալիս ենք, որովհետև այդ իմաստով նաև այլընտրանքներ հասանելի չեն, մոտ չեն, որպեսզի դրանք առաջարկվեն և կարծում եմ, որ սեպտեմբերի առաջին տասնօրյակում կկարողանանք արդեն ավելի հստակ ցուցանիշներով խոսել տենդենսների մասին, այն, որ ակտիվություն կա և բազմաթիվ դիմումներ է նախարարությունը ստանում յուրաքանչյուր օր, ընդ որում խոսքը վերաբերում է ոչ միայն դպրոցներին, պետք է ասեմ, որ մեր բազմաթիվ հայրենակիցներ քոլեջներում կրթությունը շարունակելու, բուհերում տեղափոխվելու կրթությունը շարունակելու հարցեր են բարձրացնում և իհարկե մենք ամենօրյա աշխատանքի շրջանակներում դրան անդրադառնում ենք և ուրախ ենք, որ ունենք հնարավորություն նաև այդ իմաստով կրթության շարունակականությունը ապահովել։ Ինչ վերաբերում է ուրեմն բանակում գրանցված դեպքերին, ես պետք է ձեզ հիշեցնեմ, որ նախորդ շաբաթ վարչապետի որոշմամբ ձևավորվել է աշխատանքային խումբ, որում ներառված եմ նաև ես և այդ աշխատանքային խումբը պետք է մի կողմից վերլուծի գրանցված դեպքերի պատճառները և մյուս կողմից առաջարկի լուծումներ, որոնք թե կարճաժամկետ, թե երկարաժամկետ կտրվածքով կլինեն, որոնք որ հնարավորություն կտան կանխարգելել նման մտահոգիչ երևույթները, պետք է ասեմ, որ մենք նաև արդեն առաջին նիստն ենք գումարել այս աշխատանքային խմբով, իհարկե ունեցել ենք մանրամասն խոսակցություն, թե ինչպես պետք է ավելի լավ համադրված աշխատենք և ինչպես պիտի ավելի լավ օգտագործենք տարբեր օղակներում եղած ռեսուրսները, օրինակ ինչ դեր ունեն դպրոցական հոգեբանները, բոլոր հարցերը ժամանակին ամրագրելու և ճիշտ պրոֆիլը այնուհետև հետագայում զինծառայության գնացող ուրեմն տղաների մասով բանակին փոխանցելու, որպեսզի նաև այդ տեղեկատվությունը հիմք տա հետագա աշխատանքի ավելի ուրեմն տրամաբանված և ավելի մանրամասն
կամ կրթության բովանդակության տրամաբանության մեջ ինչպիսի շեշտադրումներ պիտի փոխվեն, որպեսզի արժեքային են մոտեցումները, որոնք այնուհետև թույլ կտան այդ հարաբերությունների կարգավորման ավելի ճիշտ մոտեցումներ որդեգրել տեղի ունենան։ Ես իհարկե այստեղ տեսնում եմ կրթության ոլորտի անմիջական դերը եւ աշխատանքը ու այդ իմաստով կառավարության ծրագրում կրթության ռազմավարություն ամրագրելը դիտում եմ ոչ միայն իբրև ոլորտային խնդիր, այլ դիտում եմ իբրև մեր հանրության ընդհանուր խնդիր, որտեղ ամենօրյա աշխատանքը ինքդ քո վրա նոր մարտահրավերներին դիմագրավելու համար նոր գիտելիքի եւ հմտության ձեռքբերումը պիտի լինի տարածված եւ ընդունելի վարքականում։ Ինչ վերաբերվում է նեղ մասնագետներին, ապա այստեղ բնականաբար մենք որոշակի թափուր տեղեր ունենք, պետք է նաև հիշեցնեմ, որ մենք գործարկել ենք հանրակրթության համակարգում թափուր տեղերի եւ մրցույթների նոր համակարգ, կադրեր MISAM, դա թափանցիկ եւ բաց համակարգ է, օրինակ ինձ հաճախ կամ նախարարությանը հարցադրումներ են գալիս, քանի ուսուցչական թափուր տեղ կա։ Պետք է ձեզ ասեմ, որ համակարգը ավտոմատացված է, յուրաքանչյուր թափուր տեղի տեղեկատվությունը միանգամից հայտնվում է հարթակում եւ դուք կարող եք ինքներդ էլ տեսնել օրինակ, թե որ մարզում քանի թափուր տեղ կա, քանի տնօրենի թափուր տեղ կա, ուսուցչի, սա նաեւ շատ մեծ թափանցիկություն է բերում համակարգ, որպեսզի եթե որևէ մեկը ցանկություն ունի դիմելու եւ մասնակցելու, հստակ իմանա իր հնարավորությունները եւ այսպիսով նաեւ կանխենք այն լոկալ ու վատ երևույթները, որոնք դեռևս կարող եմ ասել, որ պատահում են եւ իհարկե ունենք թափուր տեղեր եւ սիրով սպասում ենք նոր մասնագետների ու կարծում եմ, որ պետության կողմից նախորդ տարվանից սկսված ատեստավորման գործընթացը, նախորդ տարի գիտեք, որ հոգեբանները կարող էին արդեն մասնակցել ատեստավորման գործընթացի, այս տարի մենք կընդլայնենք շրջանակը եւ նաեւ վարձատրության բարձրացումը կարծում եմ, որ գրավչություն կբերի եւ մենք ունենանք նոր մասնագետներով համալրում։ Հավանիչ տեսանյութը եւ բաժանորդագրվիչ նորությունները բաց չթողնելու համար։